Հարց համար 37, Հայաստանի Հանրապետության կառավարության 2003 թվականի մարտի 27-ի համար 347-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծ։ Զեկուցող առողջապահության նախարարի պաշտոնակատար Արսեն Թորոսյան, խնդրեմ պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուրեմն օրակարգի 37-րդ հարցով ներկայացվում է կառավարության 2003 թվականի մարտի 27-ի 347-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Խոսքը գնում է տարբեր հաստատությունների, անձնակազմերի, տարեկան նորից բժշկական զննումների մասին, որպեսզի ապահովի թե իրենց անվտանգությունը, թե այն շահառուների, որոնց հետ որ նրանք աշխատում են։ Ուրեմն որոշման ընդունումով կրճատվելու են հետազոտությունները, որոնք որ նախկինում պարտադիր են եղել, փոխվելու է հետազոտությունների մեթոդաբանությունը, նվազելու է գործատուների ֆինանսական բեռը։ Այն նպատակ է հետապնդում նաև շրջապատի համար վտանգ ներկայացնող հիվանդությունների, ներհիվանդանոցային վարակների կանխարգելումն ապահովել նախնական և պարբերական բժշկական զնությունների միջոցով, հնարավորինս քիչ, ասացի արդեն, նյութական և ժամանակի ծախս պատճառելով հետազոտվողին և գործատուին։ Մի քանի առանցքային բաներ ընդամենը շեշտեմ, որպեսզի ամբողջը չկարդամ, ավելացվել են որոշ մասնագիտությունների անձինք այդ ցանկերի մեջ, որոնց փորձը ցույց է տալի, որ որոնց միջոցով տեղի ունենում շատ վտանգավոր հիվանդությունների տարածում, դրանք հիմնականում հեպատիտներն են, հեպատիտ B-ն և C-ն։ Խոսքը մատնահարդարների, ոտնահարդարների, դիմահարդարների և դաջվածքի մասնագետների մասին է, որովհետև հենց այդ պրոցեդուրաների ժամանակով մենք ունենում ենք, ունենք հիմա մոտարպես 3-4% հեպատիտ C-ի տարածվածություն Հայաստանում։ Բժշկական կազմակերպությունների անձնակազմի զննությունների պարբերականությունը տարեկան 2 անգամից սահմանվել է 1 անգամ, իջեցնելով գործատուների բեռը, սահմանվել է գլաբորատոր գործիքային հետազոտություն իրականացման միջազգային մոտեցումներին համապատասխան նոր մեթոդաբանություն, նաև հանախագծով համախմբվել են նմանատիպ գործունեություն իրականացնող կազմակերպությունները, նախկին 20 խմբի փոխարեն սահմանվել է 15 խումբ։ Եթե հարցեր կլինեն, պատրաստեմ պատասխանել։ Այսինքն ինչ խնդիր ենք մենք լուծում։ Մենք ապահովում ենք, որպեսզի տարբեր ոլորտի աշխատողներ, բուժաշխատողներ, սննդի ոլորտի աշխատողներ, արդեն ասացի տարբեր գործունեություն իրականացնող անձինք, պարբերական զնությունների միջոցով նրանց մոտ հայտնաբերենք հիվանդություններ, և եթե այդպիսի հիվանդություններ կան, նրանց գործունեությունը ժամանակավորապես դադարեցնենք մինչև հիվանդությունների բուժումը, որպեսզի այդ հիվանդությունը չտարածվի մյուս ազգաբնակչության մոտ։ Պարտադիր զննության թիվը իջեցնում, որովհետև փորձը ցույց է տալիս, որ ասենք տարբեր հիվանդությունների դեպքում իմաց չկա 2 անգամ անել, մի անգամն էլ բավարար, ու ընդհանրապես ստեղ տոտալ վերահսկողության մասին չի խոսքը, որտեղ նույն հիվանդությունը հնարավոր է նաև ստուգումից 1 շաբաթ հետո օրինակ վարակվել և հայտնաբերել միայն 1 տարի հետո, բայց մեծ լայն, այսինքն լայնամասշտաբ իմաստով բավարար է ու միջազգային փորձն էլ ցույց տալիս։ Իհարկե կան նաև այլ մոդելներ, մենք կոմիտեում դրա մասին խոսել ենք, օրինակ ապահովագրական համակարգի ներդրումից հետո միգուցե նա կարիքը արդեն չլինի էլ, քանի որ ամեն դեպքում արդեն բոլոր աշխատող և ապահովագրված անձինք արդեն կունենան այդ տարեկան մեկ անգամյա զննումը, բայց քանի դեռ մենք դա չունենք, մենք համակարգը փորձում ենք բարելավել մինչև դրա ունենալը։ Շատ լավ, հարցեր, ելույթներ չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։